Աստծո համար անկարելի ոչինչ չկա։ Ուղղակի դու չգիտես իրան։ Եթե դու իմանաս, թե ինքը ով է, կվստահես նրան, որտեղ Աստված կայուն մեկն է եւ նրա որդիները պիտի կայուն լինեն։ Ամեն։ Եղի ուղիղ Աստծո հետ։ Աստված ուղիղների Աստված է։ Գրվածը սենց է. ինձ հավատացողներ այս նշանը հավատացողներին կհետևեն, ձեռք կդնեն եւ ինքը կբժշկի։ Բժշկողը մենք չենք, բժշկողը Տեր Հիսուսն է։ Բարի Հայր, Հիսուսի անունով քո առաջ եմ եկել եւ հավատում եմ, որ Տիրոջս վերքերը այսօր էլ կարող են բժշկել ու առանց կասկածի ես ձեռք եմ դնում եւ հիմա հռչակում եմ Տիրոջ Հիսուս Քրիստոսի վերքերի զորությամբ հենց հիմա հրաշք թող լինի։ Ամեն։ Ողնաշարից ցավը անցավ։ Ահա։ Այսօր լրիվ գնաց ինձանից։ Ցավը գնաց։ Գնաց ցավը, գնաց։ Փառք Հիսուսին։ Փառք Տիրոջ։ Որ եկաք, լավ եք։ Շատ, շատ լավ եմ։ Շաբաթ անցել է, լավ եք։ Ճնշումս կարգավորվել է, Փառք Տիրոջը։ Այսքան երբեք չեմ կանգնել ոտքի վրա։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Տերը, շնորհակալ եմ, որ այս հրաշքը արեցիր, եւ շնորհակալ եմ, որ այս պրոցեսը սկսվեց ու թող հիմա ավարտվի կատարյալ առողջությամբ Հիսուսի անունով, ամեն։ Հավատքով եղի։ Դե Հաճելի է, երբ որ Աստծո հոգու ներկայության մեջ։ Սիրելի մեզ դիտողներ, Աստծո խոսքը ասում է, հավատքով ձեռք դրեք եւ Տերը բժշկություն կանի։ Ձեռք դիր հավատքով եւ թող հենց հիմա հրաշք լինի քեզ հետ, անուն Հիսուսի, ամեն։